շատ է խոսվում դեմարկացիա, դելիմիտացիա սահմանների ճշգրտման մասին, եւ հիմա էլ այս փաստով են փորձում հայ հանրությանը վախեցնել եւ ահաբեկել։ Ես ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ ասել, եւ դա իմ դիրքորոշումն է, որ սահմանների ճշգրտումը ինչքան պետք է Ադրբեջանին, այնքան էլ պետք է Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ սահմանների ճշգրտումը անվտանգ սահմանների ճշգրտումը, արձանագրումը եւ ի վերջո ինչ որ փուլում դեմարկացիան եւ դելիմիտացիան անվտանգային կարեւորագույն երաշխիք է, անվտանգային կարեւորագույն երաշխիք, բայց պետք է հասկանանք, որ դա պարզ գործընթաց չէ։ Օրինակ երկխորթային երկրներից ես չգիտեմ, համեն դեպս մեր տարածած շրջանում չկա երկիր, որը ավարտին է հասցրել դեմարկացիայի, դելիմիտացիայի եւ դեմարկացիայի պրոցեսը։ Ես որպեսզի հանրությանը պարզ լինի, ուզում եմ պարզաբանել, թե ինչ է դելիմիտացիան, ինչ է դեմարկացիան։ Դելիմիտացիան այն գործընթացն է, երբ որ սահմանները գծագրվում են քարտեզների վրա, համաձայնեսվում են քարտեզների համար, դեմարկացիան արդեն տեղում ֆիքսում են, թե որոնք են, այսինքն քարտեզում նշված կետը կոնկրետ տեղանքի որ կետին է համապատասխանում։ Այսքան որ քննարկվում է GPS եւ այլն, այսինքն GPS-ով ստուգվում է, թե արդյոք այս կետը այն կետն է, որը նշված է քարտեզի վրա։ Շատ կարեւոր եմ համարում կրկին արձանագրել կոմունիկացիաների բացումը տարածաշրջանի մեր կառավարության առաջնահերթություններից մեկն է, որովհետեւ կոմունիկացիաների բացումը ինչքան անհրաժեշտ է Ադրբեջանին, նույնքան անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությանը։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ սկսած 1992 թվականից Հայաստանի նկատմամբ որդեգրվել է շրջափակման, այսինքն կոմունիկացիաները փակելու քաղաքականություն։ Եվ այս փաստի բերումով մենք պետք է հասկանանք, որ այդ օրակարգը ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը կոմունիկացիաների բացման օրակարգը։ Մյուս կողմից մենք, ինչպես բազմիցս նշել եմ, գիտեք, ես չեմ կարծում, թե մենք պետք է ամեն օր այս մասին հայտարարենք, ասում եմ բոլոր ժամանակների համար, մենք միջանցքային տրամաբանության հարց կոմունիկացիաների կոնտեքստում չենք քննարկել, չենք քննարկում եւ չենք քննարկելու։